Բարև ձեզ, այսօր կրկին եթերում է հայ ինքնության խոսքը հաղորդաշարը և մեր հյուրն է Լուսինեն։ Լուսինեն ծնվել է 1978 թվականի հունիսի 14-ին Երևանում, սովորել է Երևանի Գրիգոր Նարեկացու անվան միջնակարգ դպրոցում, բնագիտական, ֆիզիկա-մաթեմատիկական թեկումով դասարանում։ Գերազանցությամբ սովորել և ավարտել է Երևանի Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանը, հոգեբանության մանկավարժության ֆակուլտետը։ Քանի որ երկվորյակներ են ինքը և եղբայրը, դիպլոմային աշխատանքն էլ ընտրել և ուսումնասիրել է երկվորյակներին ու նրանց հոգեբանական առանձնահատկությունները։ Լուսինեն բնության մեծ սիրահար է և գնահատում է բնության հզոր ուշն ու կենսական էներգիան։ Լուսինեն ակտիվ հասարակական քաղաքական կյանքի մասնակից է և այսօր հայաստանյան ներքաղաքական իրավիճակի մասին զրուցելու ենք եթերում։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Նախ բարի ձեզ, ես էլ եմ շնորհակալ, հաճելի է այստեղ հյուրընկալվել, ուսում հաճելի զրույց կստացվի և օգտակար։ Շնորհակալություն, հուսանք։ Լուսինե, ինչպես է գնահատում հայ մարդուն այսօր Հայաստանում այն իրավիճակը, որում գտնվում է հայ մարդը այսօր Հայաստանում, ըստ ձեզ ինչպիսին է այսօր հայ մարդու վիճակը, կարգավիճակը Հայաստանի Հանրապետությունը։ Հայ մարդու իսկությունը, հայ մարդու ինքնությունը, բնութագիրը հասկանալու համար մի փոքր ետադարձ հայացք օրնենում ենք անցյալին, պատմության էջերը ու համեմատական տանում այսօրվան շատ փոխվել է հայի դիմագիծը, հայի հոգեբանական կերտվածքը, հայի այն արարող, շինարար, այն ստեղծագործ միտքը, որ ունի հայը, ու այսօր համանմատության մեջ ենք դնում, իդեք ցավալի է, ցավով պետք է արձանագրել, բայց փոփոխությունը ակնհայտ է։ Ցանկացած մարդ, որ ապրում է այս միջավայրում, ստեղծագործական միջավայր պետք է լինի, բայց այսօրվա միջավայրը հայ մարդուն ցավով։ Իսկ ինչումն է կայանում պատճառը, պատճառները ստեղծվել, որոնք են որ փոխվել։ Պատճառները շատ են, որովհետև արտաքին ազդեցությունը մարդու վրա շատ մեծ գործոն է։ Այդ արտաքինի նկատի ունեք, արտաքինը ասելովի նկատի ունեք, ինչը։ Արտաքին ազդեցությունը նախ դրսից եկող այդ գրանտային ներդրումները այստեղ, որոնք ոչ միայն ոչ թե կառուցողական բնույթ են կրում, այլ ապակառուցողական, դրիք քարուքան դարեցին մեր կրթական համակարգը, մշակույթը, երիտասարդության ամեն բնագավար, որ առնչվում է երիտասարդությանը, փորձեցին պղծել ամեն ձևով, ուղղակի անուղղակի միջոցներով, որտեղ աննկատ այդ բոլորի հետևանքները հետագայում ի հայտ եկան, դրանք թաքնված նպատակներ են և մինչև այսօր էլ այդ ծրագրերը ներդրվում են, շատ թաքուն, շատ գայթակղիչ ծրագրեր են, որոնք երիտասարդին անմիջապես գրավում են, բայց երիտասարդը ընկնելով այդ թակարդը ինքը գլուխ չի կարող, ինքնուրույն գլուխ անել այդ ամենին, իսկ արտաքին միջավայրում մարդը սոցիալական էակ է, ձևավորվում է հասարակության մեջ, շփվելով, հաղորդակցվելով։ Մենք չենք կարող ձևավորվել մեկուսի, ամբողջ աշխարհը, եթե անբարոյական աշխարհ է, այսպես ասած, ամեն ինչը շոու բիզնեսի վերածած, մակերիսայինը միշտ առաջնային տեղում, խորքայինը յետին, գիտական, կրթական մակարդակը այնպիսին դարձրեցին, որ հասարակությունը դառնա հեշտ կառավարելի։ Չէ՞ որ մարդը, երբ որ ունի գիտակից, բանիմաց է, կշրադատող, նրան հարցեր կան, որոնք պետք է պատասխանել։ Իսկ այն մարդը, այն միջավայրը, որը հեշտ ենթարկվում, նրան կառավարելը հեշտ է։ Ինչպես ասում են, գտնում են դա է ճիշտը, այսինքն ինչու հարցը նրանք իրենց երբեք չեն տալիս, ինչու այդպես։ Գտնում են, որ դա է ճիշտը, եթե իրենց ասվել է դա, ուրեմն դա ճիշտ է։ Իսկ մարդը իր բնույթով միշտ փնտրող պետք է լինի և այդ իր պատասխանը… Դու կարծում եք, որ ես ամենի մեջ, այսինքն եթե ասում եք, որ հայ մարդը կորցրել է իր փնտրտելու հնարավորությունը և դարձել է կառավարելի, սրանով կորցնում է նաև իր ինքնությունը, իր պայքարելու իրավունքը… Իհարկե, որովհետև դարերի ընթացքում պատմական այդ իրադարձությունների արդյունքում այդ ամենը մեր հայ իսկության վրա, ինքնության վրա շատ խորը հետք է թողել։ Եվ միջ այսօր էլ հայը երկընտրանքի մեջ է, հիմա մեր իրականությունը, մեր հասարակությունը բաժանվել է, կարծես թե մի քանի պարակտվում է, անընդհատ
Այդ միավորվելու փոխարեն պարակտում, պարակտում, պարակտում։ Իսկ ինչ պիտի արվի, որ չպարակտվեն։ Հենց այդ հարցը, ինչ պետք է արվի։ Մեր ընդհանրապես մի քիչ հեռվից գամ, կրթական համակարգը այսպես միշտ տեսությունն է տվել ուսանողներին էլ, աշակերտներին էլ, բայց չի տվել այն մեթոդաբանությունը, այն գործնական, այն խնդիրները լուծելու գործնական ուղիները։ Այսինքն յուրաքանչյուր մարդուն թողել է ինքը, բայց չէ որ այդ գործնական ճանապարհը, այդ մեթոդաբանությունը հեշտ ճանապարհ չի։ Մարդը ինչքան էլ փորձի, գիտակից ինչքան պետք է լինի, որ կարողանա ինքներին հաղթահարել։ Հիմա մեզ այդ մեթոդաբանությունն է պակասում, այսինքն քայլ առ քայլ ինչպես հաղթահարել այդ ամենը, ինչպես այս ճգնաժամային վիճակից հաղթահարել։ Բոլորը խոսում ենք, բոլորս ասում ենք, բոլորը ներկայացնում են, բայց չի ներկայացում այդ քայլերի հաջորդականությունը։ Իսկ ովքեր պետք է լինեն այդ քայլերի, ըստ ձեզ այդ քայլերի հաջորդականությունը ճիշտ մեխանիզմը ներկայացնողները։ Եվ ըստ ձեզ ովքեր պիտի լինեն, եւ ըստ ձեզ ինչու չեն ներկայացնում։ Այդ քայլերի ընթացքում ինչպես լոգարիթմը պետք է կառուցված լինի լոգարիթմ սխեմայով, այսինքն եթե ինչ-որ մի հարց կա, խնդիր կա, մենք ոնց որ մաթեմատիկայում ունենք տվյալ հայտնիները, այսինքն հայտնի պարամետրերը, սա անհայտը պետք է գտնենք մեր կենսափորձով, մեր գիտելիքներով, ամեն մեկը իր ներդրումը, բայց քանի որ դա չի արվում, ընտրում են հեշտ տարբերակը, դա անլուծելի խնդիր է, գնում են հեշտ տարբերակով, ընկնում են գահավիժման այդ հորիզոնում ու հեշտ տարբերակը, որտեղ բարձանալը միշտ դժվար է, գահավիժելը հեշտ է, բարձանալու համար եւ ժամանակի պետք, եւ ջանքերը պետք, եւ աշխատանք, եւ նպատակ։ Իսկ այդ մեթոդաբանությունը քայլերը հետեւյալ սխեման պետք է ունենա, ասենք ինչ որ մի հարց է, պետք է լուծվի այդ հարցը, դրվում է ընդհանուր, ասենք, խնդիրը, նպատակին հասնելու խնդիրը, ճանապարհը, սա ճիշտ է, սխալ են, պետք է որոշի, եթե այո, ստուգում են։ Ճիշտ է, դա մի փոքր երկարատև աշխատանք է, ոնց որ կրթական, կրթությունը, դասիրակությունը միանգամից կարծում եմ։ Ահա, մաս ընդհանուր, ասենք ոնց որ կրթությունը, գիտությունը, դասիրակությունն է համակարարության մեջ, արդյունքները միանգամից ակնհայտ չեն, դա որոշակի ժամանակահատված է պահանջում։ Նույնն էլ այդ դեպքում, այսինքն երբ որ մարդը ինչ որ նպատակին հասնելու այդ ճանապարհը ընտրում է, բայց ընթացքում հասկանում է, զգում է, որ այդ ճանապարհը չի տանում իր նպատակին, պետք է կանգ առնի, բայց այն մարդիկ, որոնք կանգ են առնում սխալի հետևից, այսպես ճահճի մեջ սուզվելով, արդեն ելքը դժվար է, շատ դժվար է։ Ես նույնիսկ մտածում եմ մեր այս իրավիճակից ինչ հրաշք պետք է լինի, որ կարողանանք հաղթահարենք, դուրս գանք այս ճգնաժամային ողբերգական, արդեն հասնենք այդ ողբերգական աստիճանին։ Իսկ ինչու ենք ասել ողբերգական իրավիճակի, չէ՞ որ ասում են խաղաղության դարաշրջան է բացվում, հեշտ կլինի հարևանների հետ խաղաղ կապրենք, այստեղ թշնամությունը կվերանա, կմոռանանք թշնամությունը, իրենց մոտից այդ պտուղ բանջարեղենը կամ առևտրը, հագուստը եւ այլն կբերեն, կվաճառվեն, առևտուրը կսկսվի, էժանություն կլինի, ինչպես ասում են բենզինը, ի՞նչն է այստեղ վատ լինելու, որ դուք ասում եք ողբերգական է։ Չէ՞ որ մեզ իշխանությունը ներկայացնում է, որ բարի դրացիական հարաբերությունների ժամանակահատված է խաղաղությունը, խաղաղ դարաշրջանի սկիզբը, երեք արդեն խոսել էին հեռախոսազրույցով Էրդողանը եւ մեր երկրի ղեկավարը։ Ես միշտ նկատել եմ, Սոնա ջան, որ իրենց քայլերում այդ թաքնվածը միանգամից կոդավորված ներկայացում է, դրա արդեն հետևանքները մենք ինքներս շատ մեր մաշկի վրա զգում ենք, թե ինչքան հետևանքները աղետալի են եղել, եւ լինի արցախյան պատերազմ, մեր ձեռքբերումը առաջին արցախյան պատերազմի հաղթանակներ, անկախությունից հետո մեր սերունդը երեք պատերազմ տեսավ, մեր հասակակիցները, այդ ամենը ոնց որ մենք ինքներս վկան եղանք այդ գրվող պատմության էջերի, անկախությունից հետո դա պատմության էջերում չենք փնտրել, կարդացել, որ ասենք սուբյեկտիվ էին, որն էր օբյեկտիվ, որ մենք ինքներս ականատես ենք եղել, տեսել ենք սխալներն, տեսել ենք մեր ձեռքբերումները, եթե եղել են փոքր ինչ-որ, բայց այս վերջին շրջանում ինչու անընդհատ ձախողման վրա, որտեղ մարդուն դարձրեցին ոչ թե արժևորվեց մարդը, տեսեք, մենք միանգամից սովետախորհրդային տարիներից միանգամից անցում կատարեցին կապիտալիստական այդ բարքերին, մենք դեռ ադապտացված չենք, հարմարված չենք, մեզ դա համար մի նոր միջավայր էր, մեզ միանգամից սկսեցին, ու հայը դարձավ ազատությունը, հասկացավ սանձարձակություն, շփոթեց սանձարձակության հետ, չիմացավ իր արժեքները պահելը, գնաց օտարամոլության, իսկ օտարամոլությունը միանգամից ինձ արմատներ գցեց ու տարածվեց շատ
ուժեղ ձևերով աղանդներն էր, ամեն ձևով, ամեն ձևով սենց տարածվեց, մետաստազներ տվեց, որոնց դեմը առնելը հիմա, որտեղ դա կաթիլ-կաթիլ կուտակվեց, միանգամից չեղավ, դա հիմա միանգամից դրանք վերացնել ու ասել, որ սա է ճանապարհը եւ վերջ, չես կարող, միանշանակ ճանապար, մի ճանապար, որ ասես սա է միակ ճանապարը, սրանով գնանք ճիշտ է, չի լինի։ Իսկ դուք ինչով եք դեմ, որ մենք մեր հարևան երկրների հետ, Թուրքիայի և Ադրբեջանի մասին է խոսքը, խաղաղության դարաշրջան բացենք, ինչ բացասական… Ուրեմն, տեսեք, այդ թվականներից, անկախության ժամանակաշրջանից, մենք խորհրդային տարիներին սովորել էինք, որ պետք է իրար հետ գնահատվեն մարդը, իսկ կապիտալիստական երկրներում կապիտալը, նյութականը, մարդը, այսինքն հայ մարդը մանավանդ, իր համար փողից են կողմ, դարձրեց իր համար փողը ամեն ինչ հարց լուծող, այսպես ասած, միջոցը, եւ հիմա էլ հեշտ ճանապարհը, եթե Թուրքիայում կարող է ինքը այդ առևտուրը անել եւ փող կուտակել, ինչ էլ ինչ դաշնակից, էլ ինչ ռուս, էլ ինչ ռուս սահմանապահներ, գտնում են հեշտ ճանապարհը, դե կապրի, լավ կապրի, իր երեխան կապրի, այդ աղետը իր տուն դեռ չի հասել, հələ չի գիտակցում, դեռ հարց է, մեծ հարցական։ Դե էդ եմ ասում, ինքը դեռ հələ հույսերով ապրում է, որ ինքը պետք է այդ խաղաղության դարաշրջանում, մենք մեր սերունդը ականատես է եղել այդ խաղաղություն ասվածը, նույն Սումգայիթը, նույն Բաքվում, նույն Շուշիում, նույն Արցախյան պատերազմի ընթացքում, նույնիսկ ծերունի, նույնիսկ հիմա գերիների նկատմամբ ինչպեսի անմարդկային վերաբերմունքը, ինչ խաղաղության մասին է, ում հետ։ Եթե մեզ ակցանի նման երկու կողմից արյունարբու ճշնամիներ, մենք ոչ սկանդինավյան երկրներ ենք, ոչ եսին, որ Նորվեգիան ենք անվան, որ շրջապատված լինեն քաղաքակիրթ ազգերով, մենք արյունարբու, որ իրենք իրենց փոքրուց երեխաներին սովորեցնում են, որ հայ իրենց ճշնամինը, ինչպիսի դաժանություն են սովորեցնում իրենց, ինչի մասին է խոսքը։ Եթե հայը գտնում է, որ կարող է յաթաղանալ ու իրեն, ոնց ասեմ, չենք հասցնելու նույնիսկ արտագաղթել, եթե ճանապարհները հիմա ուզում են բացել, ես դարերով մենք մեծ համար իրենք ճշնամի են եղել ու ինչպիսի ճշնամիներ, մեզ այն, որ ասում այստեղով Թուրքն է անցել, դա հենց այնպես չի ասվել, ու հիմա մի այդ արյունարբու պետությունը քիչ էր, երկրորդ արեստատինն էլ ստեղծվեց, ակցանված մենք երկու պետությունների, ես չգիտեմ, Սոնա, միգուցե որն էր մեր այն մեղք, ասենք ասեմ, չակերտավոր, որ մեզ տրվեց այդպիսի երկու հարևաններ։ Դարերի ընթացքում ունեցանք այդ հայկական բարձրավանդակում ապրելու, բարգավաճելու, ինչպիսի լայն հնարավորություն, ինչպիսի դրախտային երկիր, միշտ մի մասը տալով, ամբողջը պահելով, այսպես արխային անկած, սենց մի քիչ կոպիտ է հնչում, միշտ այն, որ ասում է, առուծախ սկսվեց մեր հողերը, մեր այն անմահական ջուրը, որ մենք ունենք, որ աշխարհի ոչ մի տեղ չկա, գուցե դրա համար են հարձակվել մեր այս փոքրիկ լեռնազանգված մնացածին, մեր արևը, ամեն ինչ, մեր բնությունը հրաշք է ստեղծված, նույնիսկ որ նայում ես Արցախը, Արևմտյան Հայաստան, բոլոր այն հենց այնպես չի, մեր պապերը եւ իմաստուն են եղել, որ ժառանգել են, նույնիսկ այս լեռներն են, ասում են, մեր հիվանդություններից, մեզ ամեն ինչից պահողը, այս լեռներ, այս մեր բնությունից մենք կենսաուժ ենք ստանում, ու թողնել այս ամենը, ինչ որ ընկնենք օտարում, փնտրենք մեզ համար հայ, մեզ համար ոչ մեկ հայրենիք չի տա։ Իսկ ինչ պիտի անի այսօր հայ մարդը, որպեսզի չարտագաղթի, մնա հայրենիքում եւ ապրի որպես հայ մարդ, չէ՞ որ հիմա Հայաստանում առավել եւս վտանգված է որպես հայ մնալը։ Մենք ապրում ենք այն իրականության մեջ, որտեղ մեզ ասում են, որ կարելի է ապրել Հայաստանում հարգելով սեռական փոքրամասնությունների իրավունքները, նրանց տալ հագուր տալ եւ այլն, դիմանալ այդ ամեն ինչին, միգուցե նաեւ նրանց հետ նստել մի սեղանի շուրջ, դասախոսություններ կարդալ կամ թույլ տալ, որ մեր երեխաների, մեր զավակների ուսուցիչները լինեն սեռական փոքրամասնության համայնքի ներկայացուցիչներ, այլասերված համայնքի ներկայացուցիչներ, որովհետեւ դա նրանց իրավունքն է եւ մենք այսօր իրավունք չունենք նրանց իրավունքները սահմանափակելու։ Մեզ ասում են նաեւ, որ մեր հարևան երկրների հետ խաղաղության դարաշրջան է բացված, ատելություն չպետք է սերմանենք, չնայած որ նշված երկրներում իրենք ատելություն սերմանում են, դեռ չծնված իրենց այդ լամուկները հստակ հայատյացությամբ են ծնվում ու կաթի հետ ստանում են հայատյացության այդ ահռելի չափաբաժինը, բայց մեզ ասում են, որ Թուրքի հետ պետք է խաղաղություն անենք, պետք է թուրք ազգի
ինքնասիրությունը ոտնահարող յուրաքանչյուր խոսք, երկ վերացնենք, չէ՞ որ ունեին այդ իրենց քայլականների մեջ կար մի թուրքական արտադրության ուսապարկ, որը ժամանակին ասում էր, որ հայկական մեր ազգային ժողովրդական երգերի մեջից թուրքը իմ թշնամին է, կամ մահ թուրքին, մահ ասկյարին, այս բառերը պետք է վերացնել, իսկ դուք ինչ եք կարծում այս իրականության մեջ, երբ որ մեր երկրի համար պատասխանատու այրերը ունեն այս դիմագիծը եւ այս գործունեությունն են որթեգրել իբրև սկզբունք, ինչ պետք է անի հայ մարդը, հայ կինը, հայ երիտասարդը, որպեսզի մենք կարողանանք մեր ինքնությունը պահել եւ ժառանգել նաեւ մեր ինքնությունը, մեր ազգային արժեքները, մեր զավակներին։ Հարցը շատ տարողունակ էր, ուրեմն նախ այստեղից։ Ուրեմն իդենք միշտ ինչ որ տեսեք, երբ որ պարտադրում են այս կետերը, իրենք մեր ինքնությունը չեն հաշվի առել, այսինքն իրենք այդ կետերը, եթե դու թույլ ես, եթե արդեն տկարացել ես, եթե չունես պետականությունը պահելու այդ շանսերը, արդեն թելադրողը, այսինքն իրավիճակի տերը իրենք են, բայց տեսեք, ինչու այդ ամենը, հասարակ ես մի անգամ հարց եմ տվել, ինչու ամերիկան կենսալաբորատորիաները իր երկրում չի տարածում, օտար երկրներում ու մեր փոքրիկ Հայաստանում 12, հլը ասում են 14 մի փոքրիկ, ամերիկյան համալսարանը, ամերիկյան դեսպանատունը իր տարածքով ամենահզորն է, իր գործունեությունը ծավալում է, ինչի խաղաղության դարաշրջան են ասում, իսկ իրենք այդ կետերը երաշխիք տեսանք, պատերազմի ժամանակ կամ հիմա գերիների նկատմամբ երբևէ որևէ մեկի կողմից որևէ հայտարարություն եղել է, չի եղել, միայն պարտադրում են, որովհետև թուլին միշտ պարտադրում են, երբ որ դու ուժեղ ես, քեզ հետ ուժեղի հետ են հավասար, հավասար։ Իսկ ինչ է պետք մեզ անել, որ ուժեղ լինել, եւ արդյոք տեսնում եք մենք միայնակ կարող ենք ուժեղանալ, թե մեզ դաշնակից է անհրաժեշտ։ Դե ցանկացած մարդ մեկուսի չի կարող ուժեղ լինել, նրան պետքա օգնող ձեռք։ Մեր օգնող ձեռքը պետությանը, մեր օգնող ձեռքը միշտ դարեդար եղել է Ռուսաստանը, ինչքան էլ դժգոհեն, ինչքան էլ բան, բայց միշտ մեր նեղ այն պահերին, ոնց որ նեղ ընկերոջ, այն որ ասում են ընկերը նեղության մեջ է ճանաչում, այդ տարիների թեկուս այդ բոլորը Ֆրանսիան, Ամերիկան ուր էին, էլի Ռուսաստանը կանգնեցեց այդ մսաղացը ջահել տղաների, որ ամբողջ ծերուցքը լավագույն, միշտ մենք կորցրել ենք միշտ մեր ազգի լավագույնը այդ պատերազմների ընթացքում, ու այդ ծերուցքը այդ 18-ից 20 տարեկան նոր ողբոջներ պետք է, նոր շիվեր պետք է տային, ու միշտ այդ դա էլ մի գենոցիդի տեսակ էլ դա է, որ հայ ազգը չշատանա, դա հատուկ ընդգծված ծրագիր է, որը իրենք իրականացնում են, հայերը ասենց ուրա անելով չեն հասկանում գլխի որ ասում է գալիքները, իհարկե, բայց ինչ պետք է անի հայը ներկա դրությամբ, շատ աշխատատար գործ է, ժամանակատար գործ է, նախ պետք է ունենա ցանկություն, եթե հայը չունեցավ այդ ցանկությունը, կամքը, վճռականությունը, դարավ այն կամակատարը, սրա նրա պետությունների վազի, ով այ դոլարն այսօր թանկ, մյուս օրը եվրոն է թանկ, դառնում են մի օր Եվրոպա մետ, մի օր Ամերիկա մետ, գրանտներն էլ բերել են լսել մեր գլխին, չեն էլ թողում ուշքի գան, այսպես ամեն անգամ ինչ-որ սուտի ծրագրերով, ես հիշում եմ մեր ուսանողական տարիներին, նույնիսկ այդպես գայթակղի ծրագրով, երիտասարդներն իբր անգլերեն են սովորացնում, բայց անգլերեն չինչ նպատակը լրիվ ուրիշ բան էր, աղանդներ էր եսիմի, ու դրանից բացի հիշում ես, տարածվեց ինչ-որ հարթաթերթիկներով, մեզ այսպես ասած վերցրեցին լրիվ մանրակրկիտ, մանրադիտակային ուսումնասիրության, հարթաթերթիկներ, հարցազրույցներ, տեստերով, դռնե դուր ընկած, ամերիկան ֆինանսավորում էր, այդպես նույնիսկ հեռախոսած զանգերով էր, ու իրենք դա տարիների ընթացքում մեր թույլ կետերը գտել են, մեր սոցիալ տնտեսական նեղ գտել, ինչու համար մեր հայ ազգը այսպիսին դարավ, ես միշտ ինձ հարցնում եմ, ինչու այսպիսին դարավ անկախությունից հետո, մի երկիր, որը բարգավաճում էր, ուներ արդյունաբերություն, նաիրիտ, կաուչուկ, քիմիական արդյունաբերությունը ծաղկում էր ապրում, գիտական, գիտնականների խորհրդային միությունում իր տարածաշրջանի ու բնակության քանակով առաջին տեղում ենք, հիմա ես չգիտեմ որերորդ տեղում ենք, ու ինչու խորհրդային տարիների այդ ստեղծածը չպահեցին, ինչու այդ 15 հանրապետություններից ամենաշատը մենք քանդեցինք մեր երկիրը, ստեղծածը կարելի է վերափոխել, կարելի է նորը ստեղծել, այն հայի հետ նոր քանդել հինը, բայց մենք քանդում ենք, հետո մտածում, վայ բա ո՞նց անենք, ու այդ ամենը, այդ քանդելու մարդը դարելը ստեղծողից,
սպառողի, մենք իսկ մենք դառնալ ենք քանդող, ոչ թե սպառող, մենք մի ոչ միայն սպառում ենք, այլ քանդում, ավիրում, անխնա, ասենց ոնց որ ուրիշի երկիր լինի, չէ՞ որ դա մեզ էտ է, մեզ ուրիշի հայրենիքը չի տալու, ինչքան էլ փողով փորձենք թուրքերի նման փող ունենանք ու գնել, ոչ մեկ մեզ, ոչ մեկ հիմար չի հայրենիքը, այդ միայն մեզ իսկ միթե կարևոր է հայրենիքը ասցես ինչպես Կարևոր է արդյոք հայրենիքը 21-րդ դարում այս գլոբալիստական ծրագրերի իրացման։ Դե գլոբալիստական ծրագրերի հիմնական գաղափարախոսն է նա առանց սահմանների։ Հիմա նույնը կարոզում են ազատություն ամեն ինչում։ Տեսեք, մարդն էլ ինչ է, մարդուն ազատությունը իրեն թվում է, թե այդ խորթային տարիները կապանքներ էին, հիմա ազատությունը վայելում է ամեն ձևով, դա համար Ռուսաստանը իր համար մեկ ծնամին է համարում, և Ռուսաստան կրթությունը իր կանոնը, իր կարգապահությունով ամեն ինչով առաջատար էր համարվում, գուցե ինչ-որ թերություններ ունեցել է, բայց հիմա որ համատական ես վերցնում, այս մյուսը այս միջ բուհերը ավարտեց Եվրոպայում ու համատում ես ռուսական այդ ստացած կրթության հետ, գուցե որոշ տեղերում կարողում է ինչ-որ, բայց հիմնա այստեղ իրենք բոլորը եկել են իբր օտար երկրա, բարձրագույններա, տեսնում ենք արդյունքը, ավելի Հայաստան, եթե օտար երկրում է, գուցե այնտեղ շատ լավ կրթություն, բայց չէ՞ որ այդ միջավայրում մեր հայկական մշակույթին, հայկական մտածողությանը դա չի ադապտացում։ Երբ որ ինչ-որ մի բան որոշում են, պետք է, տեսեք, ծրագրերը բերեցին, 12 ամյա կրթություն ծրեցին, առանց հաշվի առնելու որոշակի մանրամասներ, նույնը գրքեր, դասագրքերի ստեղծման ժամանակ որոշակի ման, հիմա հիմիկվա գրքերը արդեն ինչ ասեմ, պատմության էջերից ջնջում են կարևորագույն իրադարձություններ։ Եթե Եղեռնի ներցեղասպանությունից հիշում ու պահանջումի ջնջեցին պահանջումը, հիշումներ շուշուտ հիմա արդեն այդ ուղու վրա են, որ փորձում են ջնջել, այի հիշողությունից ջնջում են իր հայ լինելը, և ամեն ձևով են ջնջում, և թաքնված, և բացահայտ ձևով ջնջում են հայի իր ինքնությունը ինչպես պահի, դժվար է հայ լինելը հիմա մեր Հայաստանում այս միջավայրում ստեղծված, և պամք է պահանջում, և գիտելիք է պահանջում, և ես չգիտեմ ինչպիսի պետք է ուժեղ հոգեկերպված, ֆիզիկապես մտավոր, և որ այս իրավիճակում դու իսկապես չգժվես, իսկապես կարողանաս ելք գտնել, որ դիմակայես այդ ամենին ու մնաս հայ, քո հայրենիքում հայ մնաց, որտեղ ամեն կողմից հալածվում, ճիշտ խոսողը հալածվում է, ճիշտ խոսող այդքան քաղ բանտարկյալներ ունենք ճիշտ խոսքելու, ազատ խոսք։ Ըստ ձեզ այսօր կան Հայաստանում քաղաքական հայացքների համար բանտերում գտնվող մեր հայրենիք։ Նույնիսկ այնքան պարապ են, այնքան պարապ են, որ սոցիալական ցանցերն են քրքրում, թե ովքեր են մասնակցել այդ հանդահավաքներին, աշխատանքից են հեռացնում։ Գիտեմ, որ Հայաստանում աշխատանք ընտրելը, այն էլ մասնագիտական էլ մյուս աշխատանքները, ինչպիսի մեծ խնդիր է, իդոք խնդիր է, և հենց դրա համար արտասահմանը մեզ քանդեց մեր հսկա գործարանները այն Լևոնի թվականներին, այդ 90-ականներին քանդեցին հսկա գործարանները, նպաստ էին տալիս, փարոս էին տալիս, այսինքն մարդուն սորեցրեցին, այո, հենց ոնց որ Եվրոպայում սոցիալական նպաստներով իբր բարեկիրթ ու մարդասեր Եվրոպան հայերին մարդասիրություն, քանդեք ձերը, մենք ձեզ նպաստ, բայց չէին մտածում, հետո իրենցից հետո իրենց երեխան որտեղ է աշխատելու, ինչով է ապրելու, ինչ է ստեղծելու, ինչպես է, այո, իհարկե, ու այդ հարցերը հային սորեցրեցին մուրացկանության։ Հայաստանը դրսից սպասում էր, վայ այս մի սփյուռքից ով փող կուղարկի, այսինքն մենք կարող ազգից վերածվեցինք տկար, մեր ինքնությունը կորցրած, այսպես ասած մուրացկանի կարգավիճակ վերցրած, տկարամիտ ինչ որ իրենց համար ու արժեքային մեծ այդ ոնց կործանումը արժեքների մեր սկսվեց շատ, ու այս վերջին տարիներին ես հիշում եմ, որ 18 թվականին կհիշես Սոնաջան, որ այն աղջկա պատմությունը, որ ասեցին գեղեցկուհու իբր հայի աղջկա կերպար է, գուչին ճանաչել, չգիտեիր ինչ է աղջկին է, տղա է, ինչպես բան չեք գնահատում իրեն, ես այդտեղից հասկացա, որ այդ օտարերկրա գրանտները ինչպիսի
հրեշավոր ծրագիր են իրականացնում ջնջխել մեր արժեքայինը, մեր ստեղծածը, այսինքն լրիվ մեր մշակութային, քանդվեց հենց առաջինը մշակութի նախարարությունը, իբր կցեցին կրթության նախարարությունը, փակվեց Թուրքը, ինչի համար, դա հենց այնպես չէ, այդ քայլերը իրենց, լրիվ որ ասում ալգորիթմի սխեմայով իրենք քայլ առ քայլ իրագործում են, դա միջև այդ կծիկը այդպես քանդի մարդը, գիտակից մարդը, տարիներ է պետք, իսկ իրենք չեն նստում, իրենք ուրիշ ծրագիր են մշակում, միջև մենք հասնենք իրենք այն մշակած ծրագիրը բացահայտելուն, իրենք արդեն նախորոքում են, բայարքի, իրենք այն որ ասում է պահուստային իրենց ամեն, նույնիսկ ունեն, եթե հանկարծ իրենց նախանշված այդ նպատակից ու ծրագրից շեղվեց, հաջորդ տարբերակով B պլանը իրենք ունեն, ոչ թե տեղում են մշակում։ Շատ ճիշտ արտահայտվեցիք, և Լուսինե, ձեր խոսքը ուղված այսօր Հայաստանում, Սփյուռքում և Արցախում բնակվող մեր երիտասարդ հայրենակիցներին։ Ինչ կուզեիք ասել նրանց։ Ցանկացած հասարակությունում, լինի Հայաստանում, աշխարհում, հիմքը երիտասարդներն են, շարժիչ ուժը երիտասարդներ են, և երիտասարդները, հատկապես այդ միջին սերունդը, մեր սերունդը, կապող օղակ է, ես միշտ ասել եմ, նոր այդ սերունդի երիտասարդ և ավակ սերունդի, մեզ վրա շատ մեծ պատասխանատվություն է, ինչ պետք է անի հայ երիտասարդը, հայ երիտասարդը պետք է հնարավորինս այս պարապտումները միավորողի դերում լինի, ծանր աշխատանք է, հոգեբանական, քանի որ փիլիսոփայության մեջ այսպիսի մի խոսք կա, բացասման բացվածման երևույթը, անտեսելով, արհամարելով, տարբեր պիտակավորում իրենք մեզ, մենք իրենց տալով, դա խնդրի լուծում չի, դա խնդիրը ավելի խորացնում է, պետք է այդ համագործակցելու եզրերը երիտասարդը գտնի, տարբեր մասնագետներ պետք է այսպես, ոչ միայն այսպես զրույցը լինի, այլ պետք է քննարկում լինի, որտեղ քննարկման ժամանակ ուղիներն են քննարկում, այսպես մենք ընդհանուր խոսում ենք, ներկայացնում ենք խնդիրը, իսկ երբ որ քննարկում բանավեճ է լինում, մեկը մյուսի հետ համադրում են կարծիքները, ստեղծում են այդ հաղթահարման ուղիները, այ ես կուզեի, որ մեր հետագա այս հաղորդումներին ներկա լինեն երիտասարդներ, ամենքս քննարկենք մեր տեսակետը, մեր այդ ելքը ինչպիսին է ու կգտնվի ուղին։ Շնորհակալություն, բավականին հետաքրքիր զրույցի համար, և Գարեգին Նշտեհի խոսքերով ավարտենք մեր այսօրվա հաղորդումը։ Մոր ազդեցությունը, որպես դաստիարակչուհի և հոգևորիչը մարտնչող սերունդների, նրա հրաշագործ ազդեցությունը այն ժողովուրդների համար, ինչպիսին է մերը, մնում է միակ լծակը, որ պիտ բարձրացնի ու մեր ազգային դատը, որի ծանրությունը այսօր սարսափեցնում է միայն անհայրենասերներին։ Բնությունը, ասված է, կնոջ ձեռքով է գրում տղամարդկանց սրտի մեջ։ Ահա թե ինչու հայկինը պիտ դառնա հայրենապաշտության տաճարի վեստյան կույսը, նշանակված անշեճ պահելու նրա սրբազան կրակը։ Ասենք, որ վեստան ընտանեկան կյանքի մաքրության աստվածուհին է, հին հռոմեական դիցաբանության մեջ։ Այս կիրառության մեջ Նշտեհը կիրառում է որպես ազնվազար ազնվածին, այսինքն հայկինը պետք է լինի ազնվազար և ազնվածին։ Փորձենք լինել այդպիսին, կհանդիպենք հաջորդին։